Ողջույն։ Գուլիսի աս երկուսնա։ Ես Տիգրանյանի դուպիկնա երևի, հա։ Այստեղ սենց շենքեր են, ցուցանակներ ենք նկարել, ու ես պտտվեմ հետ գնամ։ Ասեցի ուղղակի հիշացնեմ ձեզ։ Գործերս ավարտեցի։ Ու գնանք դեպի Տիգրանյան փողոց։ Այստեղ հին գործարան ա եղել, ինչա չեմ հիշում։ Երևի ժամանակին իմացել եմ։ Հարցրել եմ տեղի բնակիչներին, ասել եմ ձեզ, այն երկու շենքը, որ երևում ա Ադոնց փողոցի վրա ա, Երաս թաղամասի շենքերն են։ Այս սրանք սովետի վաղթվա շենքեր են։ Պաստորեն սովետի վաղթ սրանք էին, իսկ են մնացածը արդեն Երաս թաղամասն է, նորություն ա, համեմատաբար։ Ու Տիգրանյան փողոց, 4:30-ա, 33 աստիճան ա ջերմությունը, առավոտից քամի էր, ու մինչև հիմա քամի ա, տենում եք, ինչ-որ այդ շոքը հետ ա ընկել, համեմատաբար։ Ես Տիգրանյանը Խաչպիրուկն ա, նախկին Ֆուրմանովի հետ հիմա կոչվում ա, ոնց էր կոչվում, Մամիկոնյանց, ես կույրերի կոմբինատն ա, որը համարյա չի աշխատում, Ուսկարիծիլի նման երևել, հիմա Հայաստանում շատ հիմնարկներ են այդ նույն ձևի աշխատում։ Ես հատվածի պատճառով ես փողոց ասում են Կարտոշկայի փողոց։ Այստեղից շատ կարտոշկա կերելն են, բայց հիմա նայեք ամեն ինչ էլ կա, մենակ կարտոշկա չի։ Կարող ա փոխվի Ձմերուկի փողոց դառնա, հա։ Դեք իրա ինչ արժի, հլա Ձմերուկ չենք կերել։ Ճիշտ վախենում ենք շուտ առնենք, որտեղ անցյալ տարիներին դեպքեր եղել էի, ես էլի մեկը շտապում ա կարմիր լույսի մոտ կանգնի, ստեղ հայ Էկոնոմ բանկն ա, ընդեղ դեմ դիմաց Առայն ա, մի անգամ եկել նկարել ենք ըտեղ, հաղորդումն էին պատրաստում Դավիթն ու Սուրենը, ես էլ նկարում էի կողքից, Ինեսայի հետ էինք, ու իհարկե Դավիթի Սուրենի, Կոմիտասի հետ Խաչմերուկ։ Թեքվենք, գլուշիցել է ծակ է էրդ է, հատուկ հանել էր չասկացա, Սուրբ Խաչ եկեղեցին, ու լամբադան կամուրջը, սա էլ Շիրվանզադե փողոցը, ու որ հետաքրքիրաստեղ աղաքին նկարահանումներ են կարել, բակերն ենք մտել, որտև կոմենտներում մեկը գրել էր, ինչ-որ հետեղ բան էր ուզում, որ նկարենք, նկարած կա։ Ադայից հետո Դավիթ ան հաղթ փողոցը, ստեղ տենում եք շինարարություններ են, ես կասկացում եմ, որ Աբովյան փողոցից ես շենքերն են երևում,
Araçva Yeritasarlıçan Palatı Tegi Mutavrapız Es Kaytarak Maite Hişumek Ha Fransa Fransakan Amasan Ansan Kaç Asıcı Es Astek Miatelen Amare Abartumen Arten Պետ Կոլունեցու հետ հաշմերուկ հայմ փողոցնը դեպի ներքև դեպի մանումենտ մայր Հայաստան ես էլ դեպի վերև գնացինք Գործարան էստեղ, եթե հիշում եք, դանակ չանգյալի էին ասում եմ, որ ուբինյանց փողոց, ես են այգին, ստեղել ենք շատ էրել, ես էլ լուլույանց տները ողջույն ես տարի էլ տորմայի պարատոն չիլնի եթե լուլուն իհարկե սուրպրիզ չի մտածել անի Ես գնամ տուն, միատ ճաշենք, ու գնանք կենտրոնի հետ հանդիպման։ Իտեղ երեկոյան կնստենք, ինձ թվում է դուրսն է կանեմ մոնտաժը։ Ստեղ էր հետաքրքիր ուտելու տեղ, մի օր եկանք, վատ տեղ չէր։ Դեգուստո էր ոնց էր կոչվում Grand Candy City Հանգարի ժողովուրդ ու ես կարամ հրաժեշտ տամ ես հատվածը ավարտենք ասինքն ես հրաժեշտ չեմ տալի ես հատվածի հետ ենք հրաժեշտ տալի ընդեղ ալմաս գործարանը կլնի և այլն Հոշկովյան տերյան խաչմերոք Եվ ողջույն Այ, ողջույն Դուրս եկանք ու Հանեց մութը անկեղ ծմսած Որ չգիտենք ուր գնանք Որ ապտեմ փոշմանեցինք, որ դուրս ենք եկե Մի անգամից ծնց մթնեց լնոյք Լավ անձրև կգա Սա մի ոյին ուզումա գլխներիս խաղա Աստեղ էլ կանգնա տեղ չկա Ծանրը հայ մտավորականի կյանքը Նիկոլ Աղբալյանի դպրոց Ավկին Կրուպսկա Կրուպսկա
Դենաս կարապի լճի ջուրը փոխեցին։ Սայատնովայի հետ խաչմերու գնա։ Իսկ ինչի պետք է փոխ։ Հա, այն բանից հետո։ Վարդավառից։ Սա քաղաքը մեջը լողացով։ Լավ, սենց անենք, որտեղ կանգնելու տեղը լի կկանգնենք, մոտիկ սրճարանը լի կմտնենք, մի խոսքով թողենք «На волю случая» թարգմանի, անայդ։ Ես էլ հետ ուզում ասել, բայց ռուսերեն։ Լավ, ռուսերենի վրա կանգնենք, ինչ անենք, չենք տիրապետում։ Գնացինք։ Հանձնում եմ ձեզ։ Բան չի երևում։ Չէ, փոխել եմ։ Հա, երևում։ Աստնց արագա փոխվում։ Մշինս կանանչ գույնի ա մի ձևի։ Ստեղը սկսել են թույլ տալ կանգնելը, չեմ հասկանում։ Բոլորը կանգնում են։ Դե դեղին գիծ ա։ Տաքսիների հանգ։ Կարմիր չի։ Հա, կարմիր չի։ Ինքնը գլուխ կանգնել են։ Հայ են աղջիկը հայելի մեջ ա նայում, կարենք մենք կլնենք իրանց։ Հենց ասեց իր թողեց փախավ։ Ինչեր նաց աշնանայի եղանակը։ Հա։ Մի ձև։ Ես ինչ դրոշեր են արմեն, նայի։ Հայաստանի ու Երևանի։ Չէ, բայց կողմը ուրիշ գույն են։ Սպիտակը։ Սպիտակը Երևանի դրոշն է։ Բայց ինչ կապակցությամբ են այս դրոշերը։ Ամբողջ լճի շուրջը կան։ Հա։ Այո։ Վայ, ես բանը պետի մտնեի անայդ։ Բա չի մտար։ Ստորգետ։ Վայ։ Ենկա դրոշների խելքին։ Լավ գնանք Մաշտոց փողոցը։ Թե փարթեցի մտնեմ։ Տես, ոնց կուր, ոնց կես հարմար է։ Ախր էդ հյուսիսայինում էլ էդ սրճարաններ են կան թանգամարդ։ Ընկճվում է։ Չէ, փարթեցի չեղա որդեն։ Ես փարթեցին քանդել են սովորս, ինչ են անում։ Հա, ինչ է կատարվում։ Ինչ բանում։ Քանդու քարապ են արել։ Այս մայթն են շարքում։ Բորջորներ են փոխում։ Դե մեր մոտ էլ են փոխում, չտեսա՞ր։ Հա, լավանի վրա էլ էին սկսել, ճիշտ է։ Բորջորների ծրագիրը քաղաքով մեկ։ Հա, հա։ Մի վաղտ այդ բորջորների վրա ուժեղ փողեր էին աշխատում, հիմա չգիտեմ։ Ձևը գիտեն աշխատելու, թե լճեն սովորը։ Ստեղ էլ, որտեղ ուզում կանգնում ես, կարող էլ չեն նկարում։ Ես էլ մի ամետի պես բանից բեխը բար։ Հոմոտ հայի բախտա, որտեղ կանգնես։ Նկարում են, նկարիչները գալիս են։ Ստեղ հյութ են խմում։ Են ամպը գորում արդեն արմեն։ Ինչ ա գորում։ Չեմ գա։ Դենա հակարակը գալիս է։ Հովնոցները պատրաստեք։ Ես մերոնց հետ պայմանավորվել եմ, հովնոցը զոնտիկն ա, հովանոցը պլաշն ա։ Չէ, վայ հովնոց չէ, Անձրևնոց։ Անձրևանոցն է պլաշը, իսկ Անձրևնոց զոնտիկը։ Ես Թումանյան փողոց շուտուանից չենք եղել, չգանք նետ։ Դենանք ինչ թազա բան են բացել հայերը։ Ամեն ինչ լավ, ամենակ եղանակը լավը չի։ Հա, բայց ճիշտ է, Անձրև գա։ Չգիտես ինչ անես։ Լույսն էլ չի փոխում։ Ես էլ չեմ անջատի, մինչև չփոխի։ Mm-hmm.
Բայց այն երաժշտություն չի ճճում ես։ Հա։ Մտկեքից կարող է արդեն լինի։ Երաժշտությունը։ Հա։ Ինձ բարձր։ Որտե՞ս որ երրորդ անգամ ես նկատում եմ դա։ Բայց այդ ակների վրա առևտուրը այսօր կարդացի։ Ասացին ոչ թե արգելում են, այլ պետքա բոլորը թույլատրություններ ստանան, որ չունի նոր կգամ պրիցեպով կհանեն։ Ինչ ակներ։ Այս ակների վրա որ բուտկեք կան, էլ։ Մի խոսքով որոշելը ուղղակի կարգավոր են, ոչ թե Ես հայերեն մոռացել եմ, Զապրիչից ոնց է։ Արգել են։ Արգել են, ոչ թե արգել են։ Անա այստեղ դարձքը։ Այո։ Աշկի սեզոնսում պետք է պահպանա գտնեն։ Այո, չեմ ուզում։ Չես ուզում։ Մե դու չես ուզում, ես կգնամ։ Իսկ սեն չենք կարա թեքենք Սարյան դուցքը։ Չէ, Պուշկին չի կարելի թեքել։ Արամի փողոցով կարամ գնալ։ Այո։ Ես գնամ։ Երևի հա։ Եթե ստեղ-տեղ չլինի կանգնելու։ Ես լսեմ ծանոթրեդ եղանակին են այսքան մարդ դուրս եկել, որ մի քիչ լավ լինի, ինչ կկատարվի այստեղ դալանը։ Լավ, տեխվում եմ Արամի, հա, Պաստորեն։ Պաստորեն։ Այստեղ կարես աղտի կողքը դե, բայց ես դեռ ստեղ եմ, անա այդ աղտի կողքը կանգնեմ։ Լավ, ստեղ անջատեմ, կարող են մեր ծանոթը մի բան մոգոնի։ Այսպես գնում ենք, բայց երաժշտություն ա հնչում, Արմեն։ Իսկ դու անընդհատ խոսես, որ չլսի։ Այստեղ չէ, այստեղ լռություն ա։ Ոյ, այս ամբողջ փողոցը տենց է, դա շտո կամերան անընդհատ թռնելու է։ Արամի փողոց։ Ես կաֆեների սերվիսից խոսեմ, թե չէ։ Մտքովը տանցելա խոսում։ Չեմ ասի ով էր պատմել, ես դրակոնն էին եկել։ Ասում աֆիցիանտը բերեց։ Բերեց աֆիցիանտը շորը։ Ես գալիս եմ դրս, ամենք։ Հա, դուր։ Սրբեց սեղանը։ Հետո քիթը մաքրեց։ Անենց ահավոր ասում ա հոտերեք շորից գալիս, որ թողո փախեն։ Բայց այդ հուսալի աղբյուր էր անա այդ։ Հաստատ էր։ Հաստատ էր։ Այո։ Գնացինք, բացվեց ճանապարհը։ Ես ինչ ես, տեղ չկա։ Հա, սրան։ Տեղ կար։ Սրան ամացնան։ Ինչ ես։ Այդ որ մի քիչ փոքր լինեն մեքենաները, չէ՞։ Հա, էլի այդ։ Եկա ավտոբուսները։ Չես հասկանում ինչ պրինցիպ ա բաբշե մեր հայերի մոտ։ Ասեմ, ես գիտեմ քի այտենց։ Ինչու՞։ Որտեղ են առանձնատների ռայոնները սարքում են։ Կարուքանդ փողոցները։ Կարուքանդ փողոցները, այդ մարդիկ ուժաշուժած ջիպերով են ազիվ գնում իրանց տները։ Ես պեստոն բաց թողեցինք, վերցրեցինք կամերան ձեռքիցս։ Արցացան քյուսի մուր։ Ես
սրանք ինձ կթողեն, ես ներսնակնեմ։ Հա, անթողեցին։ Դե դուրին։ Շնորհակալություն։ Սարյանն էլ ոնց որ աղիկ լինի, վիճն էլ բան արած, խցանումների մեջ ա։ Դե անջատի լավ մեղք են մերում կանարից։ Այո։ Յատը ցակալում է բաներ են դեմ, չէ՞։ Հա։ Ինչ ուզես, յաշիկներ, եսիմինչ։ Այնտեղ անցանք, ոչ օբյեկտ կար, ոչ բան, բայց դրած էր։ Մարտի Ռոսարյանի տուն թանգարանն ենք անցնում։ Մի ոչտեղ միշտ եղելում էր այս թանգարանի մոտերը, չէ՞։ Մոսկվա պլազան ենք անցնում։ Ու այնտեղ ինքան սիրուն էր, կարմիր ծաղիկներ էին, այն էլ բաց թողեցինք։ Մտանք որ փողոցը, Սպանդար Սպինդիարյան։ Այո։ Հա։ Չես էլ հասկանում էլի, ինչի համար։ Են այն այն դրացումից։ Ես, ես էլ ինձ նկարում են մեր բակը, ունենում։ Այո։ Բայց այդ նկարում էին, թե ուղղակի կաֆե էին բացել երկու սեղանից։ Չէ, չէ, նկարում էին։ Այստեղ մեզ մի անգամ նենց անձրևա բռնել, բռնել, զաստալ, ուզում եմ ասեի, որ էլ ասելի չի, սելավ։ Այստեղ չեմ անի։ Հաստատ այնտեղ դիմացը կանի։ Դիմացը չթռնեմ դիմացը։ Օ, ես ինչ սև ա երկինքը, բայց կամերան չի ցույց տալի, գիտես այդ սևությունը։ Չէ։ Չէ։ Ինձ բաց մոխրագույն ա, կարող ա հետո էկրանին Երևան, չգիտեմ, Թումանյան թանգարան։ Այո։ Պտտվեցինք Թումանյանով։ Գնացինք հետ։ Տեսնենք կարող ենք կանգնել։ Ինձ թվում է, կասես չեմ տեղավորվի։ Այնտեղ էր, այն մեքենան մտավ։ Եվ այնտես որ չի տեղավորվի։ Ասվե, դալաններում էլ են արդեն կաֆեներ, այս մեքենանը։ Ես էր տեղ։ Չէ։ Հա, դե ինքն ա մտել էլի, սնց թեք մտել ա։ Չգիտը, պատկերացում չէ, արի գնանք սասի դեմ ընկալ ուտեն։ Մերը մրս տեղոնց էր տեղ էր ուղաց։ Հա, բայց փոքր ա ոնց որ։ Չէ, նորմալ է։ Անայտը ճապոնական ծառ ա գտել։ Հետաքրքիր ա, գիտես, ոտ չունի բոլորովին։ Չունի ոտ։ Բոլորովին։ Բայց ինչ խուճուճ ծաղիկներ են վրան։ Նայ։ Դրան չի նոր ձեռնարկություն անդեղ։ Որտե՞ղ։ Խանութ ա, ուղղակի։ Անդեղ էլ է աղջիկը որ կա։ Այսինց նիվերայատնի տեղ, տեղ տվեցին մեզ։ Եգուցե ստեղ նստենք։ Հա, չէ, գնանք մի հատ այդ նկարահանումը վարձենք, անե այդ։
Բնանկեն ինչ էին նկարում ընդդեղ։ Այդ մեր բակը։ Հա։ Իմիջալոց սա հրաֆարակ էր, ես քեզ ասեցի է ոնց էր կոչվում, չես հիշում։ Չէ։ Շատ հետաքրքիր անուն էր, անսպասելի, հաճելի։ Ես, ես մասը։ Հա, ես էլ քեզ ասեցի, չենք հիշում։ Հիշում, չէ։ Ափսոս շատ, որ չենք հիշում։ Ճիշտ է, սկսենք։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք։ Էս մեր բակն է էլի նկարում։ Այո, մեր բակն է նկարահանում։ Բա մեզ ասացին ավարտել եք։ Ա, չէ, բակի նկարահանումներն ենք ավարտել։ Ֆիլմը դեռ շարունակվում է նկարահանել։ Բայց հիմա դուք եք ստեղ, չէ՞ գործ եք անում։ Այո, էլի նկարելու եք։ Ներսը թե դուրսը։ Դե դա էլ գաղտնիքա, իսկ մի բան կարելի՞ է։ Հավես ձեր անձնական արխիվի համար եք նկարահանում։ Չէ, սա Երևան Everyday է կոչվում։ Հա, այդ դեպքում խնդրում եմ մի նկարեք, որովհետև մենք համ էլ դուք էլ կարող է խնդիրներ ունենաք։ Ինչի՞։ Որովհետև առանց մեր ղեկավարության թույլատրության մեզ ոչ մի լրատվամիջոց իրավունք չունի։ Այո, հարգանքների սպասնիկը։ Շնորհակալություն։ Ձեր տղան իմ անունն է։ Հա, շատ մոտ ենք ես։ Արան ցանոթությունը օգտագործենք, ինչ նկարենք։ Չէ, խնդիրը ցանոթության մեջ չի, հավատացեք, բացարձակ, պարզապես պետք է։ Այո։ Մեր բակն է նկարանվում 25 տարի անց։ Ես մի անգամ ստեղ բնակիչը ընկերս է, իր ինքը պատմեց ինձ մի քիչ։ Հա, չէին սպասում Դավիթի ծնողներին։ Հա, ես էլ զգացի, որ դուք շատ նման եք անկեղծ ասած Դավիթին։ Հա։ Իսկ եթե դժվար չի ներկայանալ կամ կամերայից հետո անջատեմ ասեք, որ Դավիթին պատմեմ։ Չէ, դուք կարող եք այսպես էլ ինքը տեսնի, կարող ծանոթանալ, հիմա ես Սուրեն։ Սուրեն, Թումասյան Սուրեն։ Թումասյան։ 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 Բաղուց Դավիթի հետ ծանոթենք, Սուրենը իմ կուրսեցին է եղել։ Հա, Դավիթն էլ դե հաճախակի հանդիպում ենք Դավիթի հետ։ Հաճելի է։ Սուրեն ջան, ես էլ ձեր մասին գիտեմ, մեկ-մեկ ձեզ հետևում եմ։ Հա։ Այո, YouTube-ով։ Այո, ես խմբի մեջ եմ։ Հա։ Հիմա այսօր նկարահանումներ լինելու են։ Այո։ Կոնկրետ այսօր։ Այո։ Մենք կարանք ինչ-որ պահ։ Այդ հարցով պիտի դիմեք պատասխանատուներին, իրենք ձեզ կասեն։ Հասար ներողություն։ Սպասենք, հա։ Իրենց հարցրեք, կասեն ձեզ։ Էր, շնորհակալություն, Սուրեն ջան։ Ձեզ լավ երեկո։ Տեսնում եմ։ Լսում եմ ձեզ։ Անջատեմ, հա։ Շատ ուժեղացավ Անձրևը։ Ժողովրդը փրցել են նկարահանումները, այնտեղ ներսը սաղլիքը մեքենա էր, այսինքն հիշում եք Արմենը ասեց, որ նկարահանումների վաղ մեքենա ներս չի մտնում։ Երևի ինչ-որ մի երկու էպիզոդ նորից են նկարում, պետք է ենթադրել։ Անայիտ, արի ստեղ մտնենք, ստեղ հիշում ես լավ դաշնակահար էր։ Լավ կաֆե է, գնամ։ Դե գնանք, ինչ անենք։ Ինքից թույլացավ Անձրևը, մի մոմենտ շատ ուժեղ խփեց։ Ինձ թվում է Անձրևը էր։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Լավ ենք, մի հատ կարենք ձեր մոտ սուրճ խմենք։ Կարող եք։ Այն լավ դաշնակահարը կա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, այն լավ դաշնակահարը կա ձեր։ Լավ դաշնակահարը։ Վերևում, հա, կա եք էլ է։ Մեջ ասաք պատում է տեք։ Չէ, 7000 տղաներ է։ Հա, ստեղ։ Դե բարձանանք, աշխատում է, չէ։ Կարող եք նկարել։ Շնորհակալություն շատ։ Նվիրված է Արա Գյուլերին ֆոտոնկարիչ։ Ստեղ են նկարները, թե ընդեղ։ Բոլոր տեղ են, ուսայիք է կնենց կրպից մարան են։ Ես հենց ինքն է։ Ես հենց ինքն է։ Հա, դեմքը ծանոթ է։ Ստամբուլ այս ու նկարիչ աշխարհը, ճա՞ կարող։ Հաջան։ Մարան։ Բարև ձեզ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Մահացել։ Լավ ենք։ Մահացել։ Չէ, եթե Ստամբուլից է, դեմքը չի կարա ինձ ծանոթելնի։ Ահա, քանի տարի առաջ է մահացել։ 2 տարի առաջ։ Արա Գյուլեր, ծնվել 1928 թվականին։ Արա Գյուլեր։ 2018 թվականին։ Բա ով է ձեզ տրամադրել լուսանկարները։ 100 տարի ապրել իր մտերիմ ընկերներից մեկն է եղել։ Ահա, հա։
Այստեղ են իր հիմնական նկարները, աշխարհի նկարները. Սոֆի Լորեն, Սալվադոր Դալի, այո, Սարաջանով. Կարելի է մի քիչ լույս տալ։ Կա հնարավորություն։ Սոֆի Լորենին շատ ենք սիրում։ Ահա, շնորհակալություն։ Սոֆի Լորեն։ Ինչ է դա քի ռակուրսա չէ՞ վերցրած Սոֆի Լորենին։ Ես ինքնա հարագյուլերը հաջորդ նկարում։ Ահա։ Ստեղ արդեն Սալվադոր Դալինա։ Երևա։ Հայաստան բջնի 78 թիվ։ Այսինքն կոմունիստները էլ լավ եղել։ Չէ, շատ։ Չէ։ Սալվադոր Դալին։ Այո, Դալին հենց ինքնա, հա, պաստորը նկարել։ Ես գիտեմ ես լուսանկարիչի մասին։ Հա, դու գիտես անունդ։ Սերգեյ Փարաջանով։ Չէ, չէ։ Չէ, նա ուրիշ էր, անայիտ։ Հա, ուրիշ էր։ Հա, նա անգլայում էր։ Սարոյան, Պիկասո, Սարոյան։ Այն շտակիր նկարներ են։ Ես հիմա ձեր սեփականությունն է այս նկարները։ Այո, մեր սեփականատիրոջ։ Այսինքն եւ գանք ստեղ կախած կլինի։ Վայ։ Պարոն Տայգը միակ մարդն է, որ իրավունք ունի արագյուլերի նկարները ցուցադրելու։ Ինչ եք ասում։ Հա, մեր սեփականատիրոջ։ Հա, դե բաց իր սեփականությունն ան չի իրանք ունի։ Չէ՞։ Դե հենց ու։ Դե բան դուցուն ունի։ Հա, դուցուն։ Դուցուն ունի։ Իսկ ինքը Ստամբուլում է մահացել, գիտեք։ Այո, Ստամբուլի հիվանդանոցում է մահացել։ Ստամբուլի հիվանդանոցում 2 տարի առաջ։ 2018, հա՞։ 18։ Եկեք այստեղ իր անձնական իրերն են։ Իրան մորուքի սանն է սա։ Օհան Դուրյանի նկարը, չէ՞։ Չէ, շատ նման է Դուրյանին, բայց ինքը չէ։ Ինքն է, բա ո՞վ է։ Արագյուլերը։ Հա, հենց ինքը, հա։ Սա իր մորուքի սանն է։ Ահա։ Իրա վերջին ժամացույցը, գրիչները, հեռախոսը, իրա ֆոտոապարատները, գլխարկը, անձնագիրը իրա։ Ես ինչ-որ շատ հին ֆոտոապարատներ ունեմ։ Այդ միշտ հին ֆոտոապարատներով է նկարել։ Հա։ Ու բանկային քարտերը։ Փողեր կան վրան։ Այո։ Նա։ Ու մենք լուսանկարներ ունենք։ Հեսա վերևն է կնայենք։ Ես արդեն չէ, չէ, շատ հին բաներ են ինչ որ։ Չէ, ուղղակի հնություններ, պարոն, սիրում են հնություններ։ Դա ժամանակ առաջ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Հովհաննես Չեքիջյանն էր մեզ մոտ։ Այո։ Ինքն էլ մատածեց ու նվիրեց մեր սեփականատիրոջը պարոն Դայք Միրիճանյանին։ Էլի, էլի Ստամբուլից, այո։ Հովհաննես Չեքիջյանն էր Ստամբուլից արմատներով։ Չէ, լուսանկարիչը էլի արագյուլերն է։ Հա, ուղղակի լուսանկարիչն է։ Ահա, որս հայերի։ Էս մեր ճախակը։ Այո, Հրաչյա Ներսեսյանը։ Լարան Փափազյան։ Այս կողմ։ Հա։ Հիմա հասկացա ձեր ռեստորանի անունը, որ ճաշակես։ Լավրան կպատմի պատմություն այդ ռեստորանը։ Հա, այսպես է, ուրեմն ճաշ ռեստորանը Ստամբուլում ճաշ ռեստորանի մասնաճյուղն է, ԱԿ Արակյուլեր։ Միավորվել է, դարձել է ճաշակ, որ նկատեք մեր ճաշակ լոգոյի վերև այսպես ցիտիկների նշաններ է, Արակյուլերը սիրում են, որ միշտ ցիտիկներով այդպես գրության վրա հետքեր է թողնում։ Միավորվել է, դարձել է ճաշակ ցիտիկների նշաններով, որ ոտոնել նայքը տեսնեք։ Բայց Արագյուլեր գեյովը։ Արագյուլեր, գյուլեր, գյուլեր չէ, գյուլեր։ Հա, իսկական ազգանու գյուլեր, այո, ես խալեր ասում։ Արագյուլեր, այո, այո։ Մի րոպե, Արագյուլերը հենց լուսանկարիչն է, չէ՞։ Հենց լուսանկարիչն է, այստեղ որ տեսնեք, այնտեղ Արագյուլերը։ Այսինքն ինքն էլ այս ռեստորանում ինչ-որ հայատեր բան արել էր, թե ուղղակի։ Մոտիկ ընկերներ, ռեստորանը միշտ այցելել է Արագյուլերը։ Հասկացա, հիմա հասկացա, հա։ Այդ ռեստորանի մասին է պատմում, իրականը ճակիրը։ Հայկական ռեստորան է, որտեղ աշխատում են հայ մատուցողներ, հնչում է միայն ու միայն հայկական երաշխիություն, հիմնադիր տերերը հայերը։ Այնպես որ ուրախ ենք, որ Ստամբուլում հայերը պահում են իրենց համայնքը։ Այսինքն հենց հիմա կա այդ ռեստորանը։ Հենց հիմա այդ տերի անունն էլ ասեք։ Դայք Միրիկանյան։ Հայք։ Դայք, դայք։ Դայք Միրիկանյան։ Միրիկանյան։
Ու ռեստորանը կոչվում է Ճաշ։ Ճաշ Ստամբուլում։ Առանց Ա-ի։ Առանց Ա-ի, ակա արդեն Հայաստանում։ Տեսեք Ճաշ։ Ուրա։ Ճաշ։ Ճաշ։ Հա, մութա։ Ճաշ Երևան, այս հատվածն է, ակա արդեն մյուս հատվածն է Արագ Յուլերի ֆոտոնկարը։ Այստեղ մենք Արցախից մայրության խորհրդանիշ ունենք Պարոն Մերիջանյանը։ Հա, ես լուսանկարներն եմ ինքներում։ Հա, ես ոնցական քա, լավ, հասկացա։ Բայց մի րոպե անջատեմ ես ապարատը տեմ ինչա։ Այդ ապարատը ես մտածում եմ, ինչքան լավ ապարատներ դու ունեիր, ու բոլորը չգիտեմ ուր կորա։ Մի րոպե անա այդ։ Ես որ ինքը հին ապարատներով ա նկարում։ Հա, անա այդ, ես ճիշտ եմ, զորքի է այս ապարատը։ Այո, դե ափսոս է քո զորքի։ Զորքի երկու էս։ Ինդուստար օբյեկտիվով, չէ, չեմ կարծում ինքս հրանով լուրջ նկարեր, ուղակի ուներ։ Այս տենց մի առանձնապես ապարատներ չէին, անկեղծ ասած։ Օբյեկտիվները վատը չէր, բայց դու մենք ծավալ նկարել ենք պարոնտայի դարակյուները, չէ, այստեղ եկեք դուք եք ինչ։ Պարոնտայը մեր հիմնադիր ղեկավար հիմա մի հարել է պարոնտայը։ Հա։ Հա։ Եվ Արագ Յուլերը։ Արդեն լավ ճանաչում եմ Արագ, բայց Յուլեր չէր փաստորեն։ Յուլեր, Յուլեր, Յուլեր։ Ուղղակի այնտեղ տեսեք ճայս իր ապարատը ձեռքին։ Հա, դե ձորքի չի։ Դե բանը, դե իրենք Ստամբուլի հայերը չէին չեն ասում ճաշակ։ Հա։ Կային կային ասում։ Դրա համար տարբերվում էլի արտասանությունը։ Տիրոջ անունը ո՞նց էր։ Դայք Միրիկանյան։ Դայք Միրիկանյան, հիմա ինքը Երևանում է բնակվում։ Հիմնականում Երևանում է լինում պարոն Դայքը, հիմա ուղղակի Էս ինքը չի։ Նմանը։ Այդ այգին Ստամբուլում ապրում։ Հիմա կոնկրետ այս րոպեին Ստամբուլում։ Այո, այո, ամսի 22-ին Հայաստան, հիմնական Հայաստանում է, ուղղակի բարբերաբար գնում գալիս է։ Ահա։ Դե լավ, բարձանանք վերև մենք, հա, միաց մի քիչ երաշտություն լսենք, միջև անձրևը կտրվի։ Միաթ է սուրճ կխմենք, դուք լավ թխվածքներ ունեք։ Այո, լավ թխվածքներ ունենք։ Այո, բան փախլավա ունենք, խադայև ունենք, աչուկ ունենք այդտեղի, համով խմորեղենից է, աչուկա, հա։ Դե գնանք նստենք։ Կմոտենանք իմացեստը։ Եղավ։ Բարձացեք, շնորհակալ։ Բարձացանք։ Բարև ձեզ։ Սա իր
ցուցահանդեսանա հունիսի 4-ից, հա? Երևանում? Ես կաֆեում։ Չէ, նա գրած է National Gallery of Armenia։ Հա? Հա, հունիսի 4-ին։ Դե հունիսը արդեն անցել է, հունիսն է հիմա։ Հաստորեն գալերեայում եղել է, չեն դիմացել։ Ես Բրիջիտ Վարդուն, չի՞։ Այ միակ։ Ես հասարակ աղջկա տեսքով աչ է նկարած մի տեսակ։ Ես ինքն է, ով է։ Որը, ես որ ցույց եմ տալի։ Չէ, այս ներքևը։ Հա, ներքևին է ինձ էլ է ծանոթ, դե ես Պիկասոն էր, այս ներքևինը, հա, շատ ծանոթ է, բայց տեղը չեմ բերում։ Էն մեկը ոնց որ Չերչիլն է, իսկ ես ով ակարաս իմանաս։ Մոտիկան անգրպերվից չեմ հասկանում։ Էլի ծանոթ է դեմքը, բայց տեղը չեմ բերում։ Այս մարդը հետաքրքիր էր, լավ կհարցնենք իրենց, շատ ծանոթ է։ Այս գանձին ատաց։ Այս աթորը շուր է հետալը։ Այո։ Այս արդեն ոնց որ նկար էլնի, չէ, բանով նկարած, լավ նշած։ Անա, այդ էստեղ անել է շատ ծանոթ։ Լավ, հարցեր ունենք պաստորեն։ Ստեղ ավելի լավ, համել անձրևը կտերվի կիմանանք։ Վարդերը իսկական են։ Ես մեր տան աթորներից անետ։ Հա, դե ես հատուկ այլի։ Աստորեն լավ աթորներ ունեինք, մենք էլ նենց հաճույքով կողեցինք բուլվարական աթորների վրա։ Մեր տաններ կար, չէ, մի հատ։ Հա, մի հատը երկար ժամանակ մնացել էր։ Հանգստի, մեր պատվերը բերեցին, հեսա ցույց տամ, արդեն մի քիչ ես մինչև գնացի iPad-ը բերելու մեքենայից, ան այդ կերել է իր փախլավայի մի մասը, սենց փախլավայա, վսե ան այդ, խոսքը քեզ։ Դե իրանց այդ լիբանական փախլավան այդ ձևի ասում է, իրանք չոր են սիրում այդ մասը, եթե ուզում եք պապկացնել, սիրոպ կամ մեղրեն լցնում վերևից։
Բայց Ռեժանը Ռեժանն էլ չգիտեմ որտեղ պետք է լինել, ես խնդրեցի առանձին բերեմ։ Ռեժանը առանձին խնդրեց ու այդ ասեց Ռեժան կամ ինչ էր, երկու բաներ ինչ որ։ Պաղպաղակ։ Հա, պաղպաղակ։ Ամենալավ որ թե հավանեց Անահիտը, որտեղ Երևանում արդեն լավ թե խմելու սրճարանում պրոբլեմա դարել, իստեղ լավն է, ես կապուչինո, չէ, ամերիկյան եմ վերցրել։ Գները վաղը կզեկուցենք, որտեղ հիմա դաթարեցնեմ ու ստեղ այդ համար գնացի iPad-ը բերեցի։ Էստեղ է մոնտաժան է։ Հա, մոնտաժը ստեղ կա։ Ո՞նց նկարել ստացվեց այսօր։ Ոչինչ, այսօր էս ստացվեց։ Լավ մնաք։ Ստեսցյուն ձեզ։ Ստեսցյուն ձեզ։ Շատ ուժեղ անձրև էր, այն նոր դադարեց, այսքան ժամանակ։ Արմենը գնաց մեքենան բերեց այստեղ մոտիկ, որ կարողանամ նստել։ Լավ ժամանակ անցկացրեցինք, լավ երաժշտությամբ։ Գների մասին խոսեմ, Արմեն։ Ասա մի անգամից էլ վաղը ով է հիշում։ Հա, այդ հաշիվը 4000 էր, թեյը, սուրճը եւ փախլավան, ինչով, ռեժանով։ Այդքան 4500 ես մտածեցի։ Այդ հետո մեքենա է, մենք սիգնալտում ենք շարժվում։ Դուրս են գալիս, թե պետք է սպասել ես մեքենան հեռանա։ Չէ, ոնց որ դուրս կգամ, չկա վարորդի մեջ ու չի։ Ավարիները միացրել ա ու գնացրել։ Դե, սկանա։ Ստեսցյուն ձեզ նորից, լավ մնացեք։ Ստեսցյուն։